ԽՍՀՄ ժողովրդական ճարտարապետ ակադեմիկոս Ջիմ Թորոսյանի ծննդյան 95-ամյակի առիթով ճարտարապետների միության դահլիճում հավաքվել են վարպետի մտերիմները, գործընկերները, մարդիկ, որոնք ստեղծագործական կյանքի տարբեր փուլերում առնչվել են մեծանուն վարպետի հետ։ Ներկաների գնահատմամբ Ջիմ Թորոսյանի ժառանգությունը ոչ միայն համալիրներն ու ճարտարապետական կոթողներն են, այլև հայ մտավորական ազնվականի կերպարը, որը մնայուն հետք է թողել ժամանակակիցների կյանքում։ Քաղաքապետարանը կառուցելու ժամանակ սովորական մարդ կանգնում էր մոտը, նա բացատրում էր մեծ հաճույքով, թե ինչպես է։ Ես հիշում եմ հանրապետության մետրոն, երբ որ կառուցում էինք, էլի լիքը մարդ էր գալիս, հարցնում էր, խորհուրդներ էին տալիս, եւ այդ բոլորը արվում էր, գիտեք, ես հիմա տենց բաներ ցավոք չեմ նկատում։ Բարության բաներ էին, էլի խոսքեր էին դրանք, հավատարմության խոսքեր էին։ Իտալական վերածննդի դարաշրջանը մանրամասն ուսումնասիրած և այն իր ստեղծագործությունների միջոցով փոխանցող վարպետը ճարտարապետների նոր սերունդ էր կրթում, սովորեցնում էր առանձնակի ջերմությամբ և զգուշորեն վերաբերվել ազգային արժեքներին։ Նա պարզ էր փոխհարաբերությունների մեջ հետաքրքիր զրուցակից էր և գուցե դա էր պատճառը, որ նրա արվեստանոցի դռները բաց էին թե ուսանողների և թե մտավորականների համար։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր ճարտարապետ պրոֆեսոր Հրաչյա Պողոսյանը Ջիմ Թորոսյանին ճանաչել է 1953 թվականից, երբ դեռ ինքը ճարտարապետության բաժնի ուսանող էր, իսկ վարպետը երիտասարդ ասպիրանտ։ Նա իր ստեղծագործական կյանքի ամենաթանկ շրջանն է համարում Ջիմ Թորոսյանի հետ անցկացրած տասնամյակները։ Մեծ վարպետ էր, մեծ։ Նա ստեղծեց մի ամբողջ դպրոց, ճարտարապետական դպրոց, ասելով իր ոճը ստեղծեց։ Եվ ամբողջ իր կերպարով որպես արվեստագետ նա մեծ ազդեցություն թողեց մեր այն ժամանակվա իր հասակիցների վրա և հետագա սերունդների վրա, նույնպես որտև դասավանդում էր և նրա աշակերտները նրան մինչ հիմա հիշում են։ Ճարտարապետի գործունեության մեջ առանցքային տեղ ունեն եկեղեցական կառույցները, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տարածքում նրա նախագծով է կառուցվել Սուրբ Վարդան Մամիկոնյանի և Սուրբ Հովանես Մկրտչի անունները կրող մատուռ մկրտարանը։ Սրբատեղին օծվել է 2008 թվականին։ Ջիմ Թորոսյանի նախագծով են կառուցվել նաև Գևորգյան հոգևոր ճեմարանի հարևանությամբ Սուրբ Հրեշտակապետաց եկեղեցին, ճեմարանի նորակառույց հանդիսությունների սրահը և Մայրաթորի մուտքը բաց խորանը։ Նախ և առաջ ես ուզեմ փոխանցել բոլորիդ ազգիս վերապար հայրապետի ողջույններ նորությունները։ Մայրաթորի արտաքին հարաբերությունների և արարողակարգի բաժնի տնօրեն Նաթան Արքեպիսկոպոս Հովանիսյանը բարձր գնահատելով նորագույն շրջանի ճարտարապետությանը Ջիմ Թորոսյանի մատուցած ծառայությունները նշեց, որ արվեստագետի համար մեծ շնոր ու օրնություն է եղել սեփական հետքերը թողնել 1700-ամյա Սուրբ Էջմիածնի տարածքում։ Այդ շինությունները կանգուն են մնալու այնքան ժամանակ, քանի դեռ կա Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, ասաց նա։ Հայաստանի Շինարարների Միության նախագահ Գագիկ Գալստյանը գործի բերումով մի ողջ կյանք է ապրել Ջիմ Թորոսյանի կողքին և մշտապես հիացել է ավագ ընկերոջ և մեծ մտավորականի հանդուգ ընթրիչքներով։ Մենք թվով երևի 8 կառույցներ ենք արել Ջիմ Թորոսյանի նախագծերով, մեկը մեկից յուրահատուկ։ Մենք առնչում ենք ոչ միայն իր հետ, այլ նաև իր տիկնոջ, ժողովրդական արտիստ Մարգո Մուրադյանի և կարող էր այդ մեծ մարդիկ հաստակավոր, ակադեմիկ, ճարտարապետ, դերասաններ, մեզ համար չէ, պետք է հրավիրեին տուն, թեյ սեղան մատուցեին, փորձեին մեր հետ գեղեցիկ օր ու ժամանակ անցկացնեին։ Քաղաքապետարանի 5 հարկանի շենքն է 47 մետր բարձրության պաշտարակով։ Թամանյանական Երևանի գլխավոր հատակագծի հորինվածքային առանցքը հանդիսացող Կասկադ համալիրը, Երևանի Մետրոպոլիտենի Հանրապետության հրապարակ կայարանը։ Ամենատարբեր նշանակության շենքեր ու շինություններ, եկեղեցիներ և եկեղեցապատկան կառույցներ, գերատեսչություններ, բժշկական հաստատություններ, հուշակոթողներ և քանդակներ է Ջիմ Թորոսյանը կտակել իր հայրենիքին։ Լեննա Չիչակյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։